Բարև ձեզ, սիրելի հեռուստատեսի տողներ։ Արհեռուստային կիրության եթերում Արարատյան հայրապետական թեմի հոգևոր զրույցներ հաղորդաշարն է։ Մենք այսօր կխոսենք ընտանեկան ներդաշնակ հարաբերությունների ստեղծելու և պահպանելու մասին։ Օրհնեցեք Տեր Շահը։ Աստծո օրհնությունը ողջունեմ ձեզ։ Մենք ունենք շատ հետաքրքիր հյուրեր, ներկայացնեմ մեր հյուրերին՝ Մուլտիշոկ մանկական ամսագրի հիմնադիր, հեռուստահաղորդավար Մամիկոն Սիմոնյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ Երևանի պետական համալսարանի դասախոս հոգեբան Իրինա Խանամիրյան, բարև ձեզ, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Եվ սկսենք, ընտանիքը կարևորագույն արժեք է եւ բոլոր հասարակություններում քրիստոնեական տեսակետից Տեր Շահը, ինչ է ընտանիքը։ Ընտանիքը դա գուցե հենց Սուրբ Երրորդության գաղափարի մարմնացումն է երկրի վրա, որտեղ Սուրբ Երրորդությունում կա հայր, որդի գաղափար։ Եվ մենք գիտենք աստվածամոր սրբությունը եւ ընդհանրապես այսինքն աստվածությունը ինչպես ենք մենք հասկանում, մենք ընտանիքով ենք հասկանում երկրի վրա, որտեւ շատ լուրջ է, երբ Ադամին ու Եվային ստեղծեց, օրհնեց, ասաց՝ աճեք, բազմացեք, այսինքն Աստծո այդ օրհնությունը իր իսկ ստեղծագործության առարչության շարունակությունն է, եւ ընտանիքը քրիստոնեական առումով հենց Աստծո առարչության շարունակությունն է, որովհետեւ մարդ արարածն է կենտրոնը տիեզերքի, եւ մարդ արարածով էլ կվերջանա այս ամենը, այսինքն ընդդրաղ դժոխ գաղափարները եւ կատարումն աշխարհի մարդով է լինելու, իսկ դա լինելու է ընտանիքի սրբության եւ ծագուկների աճման հետագայում կխոսենք թե ինչպես։ Շնորհակալ եմ, Իրինա, ինչպես ստեղծել ամուր ընտանիք։ Այ դուք ունեք ընտանեկան համատեղ կյանքի 9 տարվա փորձ, Մամիկոնը եւս 7 տարվա ընտանեկան կյանքի փորձ ունի։ Կխնդրեմ, խոսեք, ինչպես ստեղծել ամուր ընտանիք։ Կարծում եմ ամենակարևոր կարևորագույն պայմանը դա պատասխանատվությունն է։ Ընտանիք ստեղծելու համար երկուսն էլ, եւ կինը եւ ամուսինը պետք է հասկանան, որ իրանք մեծ պատասխանատու քայլ են անում։ Եվ գուցե զգացմունքների սրությունը տարիների ընթացքում անցնի, գուցե կենցաղային խնդիրները շատանան, եւ գուցե ճգնաժամային փուլեր ապրի ցանկացած ընտանիք, բայց եթե կա այդ պատասխանատվությունը, որ ես գնացել եմ այս քայլին եւ ես ստեղծել եմ ընտանիք, ես պետք է անցնեմ դժվարությունների միջոցով, որը եթե ես ընտրել եմ իմ կողքինին, կարծում եմ ամուր ընտանիքի գրավականը դա է։ Ասում են, որ ամուսնանալուց հետո 1 տարվա ընթացքում սեր կա, հետո արդեն գալիս է փոխադարձ պատասխանատվության զգացումը, հարգանք եւ սովորություն։ Ճիշտ է դա։ Արդյոք սերն անցնում է։ Սերը շատ կոմպլեքսային զգացմունք է, սերը չեն կարող ասել անցնում է, չի անցնում, ինքը իր մեջ շատ տարբեր զգացմունքներ եւ գաղափարներ ունի, եւ կարող է ինչ-որ մի պահի որևէ զգացմունք ավելի գերակայի, ինչ-որ մի պահի ավելի միտք, ինչ-որ գերակայի, այսպես սերը անցնում է, թե չի անցնում, շատ հարաբերական է ասել։ Փուլային է։ Շատ փիլիսոփայական կհնչի, եթե մենք սկսենք հասկանալ, թե ինչ է սերը, բայց գիտեմ, որ այդ զգացողությունը, որին որ մենք ասում ենք սեր, մարդու կյանքում յուրաքանչյուր տարիքում մի կերպ է ընկալվում։ Մանկապարտեզում մենք ասում ենք, որ իրար սիրում են, ինչ որ իրենց համար իրար մոտ կանգնելն է կարևոր, դպրոցում մի ուրիշ բան, ինստիտուտում մի ուրիշ բան, մինչև ամուսնանալը դա լրիվ ուրիշ բան է, եւ ես կարող եմ սերը որակել որպես ցանկություն լինել կողքին։ Ինձ թվում է մի քանի կարևոր բան կա, որ մարդիկ պիտի գիտակցեն ու հասկանան։ Առաջին հերթին, այո, ձեզ հետ համաձայն եմ, դա լուրջ պատասխանատվությունն է։ Երկրորդ հերթին համբերություն ունենալը ու չշտապելը, որովհետև այսեն գործն է, այսպես ասած, այսեն լուրջ քայլն է, որ պետք է անել մեկ անգամ եւ պետք է չմտածել հետ քայլի մասին, սա այն դեպքը չի, որ կարելի է սխալվել։ Ես կարծում եմ, որ ընտանիք կազմելու այդ լուրջ ու պատասխանատու գործում, այո, երկուսն էլ հավասարաչափ պատասխանատու են, բայց ընտանիք կազմված ընտանիքում ես շատ մեծ դեր եմ տալիս կնոջը։ Ինքս մի քանի անգամ եղել եմ, ու չկա երևի զույգ, որ մի քանի անգամ չլինի այդ բաժանման, այդ երիտասարդ տարիքում հատկապես այդ էմոցիոնալ վիճակում այդ բաժանման շեմին, բայց կարծում եմ, որ կնոջ խելացիությունից կախված է ընդհանրապես աշխարհում ամեն ինչ։ Ես մի համոզմունք ունեմ, որ տղամարդը համենայն դեպս այս տարիքին ես որ հասել եմ, գոնե մինչև այս պահը ինձ համար կարող եմ պատասխանատու կերպով հայտարել, որ տղամարդը կյանքում մի կարևոր բան ունի անելու, մի հատ, դա ճիշտ կին ընտրել իր համար, չգիտեմ ինչքանով ճիշտ կանչի, կնոջ ընտրությունը տղամարդու կյանքում ամենակարևոր բանն է, բայց քանի որ կա
varcat vor întâlni pe stânga martic ce ne lândrum, ca nai ce ne lândrum mes. Mă nume stânga martun mi banane. Uga kiren cișt cheloc pahel, cișt mici avai drum haidnel vor. Uga kiren pahel hama patascan, il zevi ev chapin hama patascan, vor pisi kine iren întri. Udrani ceto hna sandvelu hama kiet pelet mut kiet. Իսկ ամեն դեպքում ինչ չափանիշներով պետք է ընտրել ապագա ամուսնու կամ ապագա կնոջը։ Ես այս մասին բազմաթիվ անգամներ եմ խոսել, իմ շրջապատում երևի մարդ չկա, որի հետ այս թեմայով խոսացած չլինեմ, համենայն դեպս ինձնից ավելի երիտասարդներին, երբ ցանկություն եմ ունենում իմ փորձով կիսելու, ես ասում եմ հատկապես կանանց, իմ օրինակով եմ ասում, հատկապես կանանց միշտ խորհուրդ եմ տվել, որ չնստեն ու չսպասեն այդ իրենց երազանքի տղամարդուն։ Ես ուզում եմ, որ իմ ամուսինը այսպիսին լինի։ Չկա այդպիսի հասկացողություն, ես կարծում եմ, որ չկա այն տղամարդը, որը որ մեծացել է ուրիշ ընտանիքում, ուրիշ դաստիարակություն է ստացել, և հանկարծ պիտի գա ու հայտնվի այդ կնոջ կամ աղջկա կյանքում ու լինի իր ուզածը։ Սկսենք կենցաղից, վերջացնենք գիտակցությունից, հոգևոր արժեքներից, երաժշտական ու ֆիլմերի նախասիրություններից, ամեն ինչից։ Ես իմ ընտանիքում բազմաթիվ դժվարություններ եմ ունեցել, և ամենադժվար փուլը եղել է մեզ մոտ այն փուլը, երբ մենք վերջապես հասկացել ենք, թե ինչպես պետք է խնդիրը լուծել։ Ճիշտ եք գտնում դիմել ավակ սերնդի խորհուրդներին խնդիրներ լուծելու հարցում։ Երբեք պետք չի անտեսել ավակ սերնդի խորհուրդները, բայց քանի որ ես չեմ տեսել կամ չեմ լսել գոնե երկու տարբեր սերունդների մասին, որոնք ամբողջովին նույն ձև են մտածում կամ հատկապես մեր սերունդը ու մեր նախորդ սերունդը, մեր գալիք սերունդը, այստեղ ահռելի տարբերություններ կան, դրա համար ավելորդ խորհուրդ լսելը երբեք վատ չի, բայց դրանով միայն առաջնորդ թվելը կարծում եմ սխալ է։ Մարդը պիտի մարդիկ այդ այրուկին մի մարմինը պիտի մի մարմին արդեն դառնան, և մինչև ամուսնանալը դրանք պիտի փորձեն դա անել, իմ կարծիքով։ Տեր Շահ է, Մամիկոնը այ ասեց, որ կինն է ընտրում ամուսնուն, և ձեր դեպքում ինչպես է եղել, ձեզ ընտրել են։ Ձեր կինն է ձեզ ընտրել։ Դուք պրովոկացիոն հարցեր եք տալիս։ Չգիտեմ, ինքը Մարտունու շրջան գյուղ լիճկում էր, 16 տարեկան աղջիկ էր, թե ինչպես ձիով եկավ, ինձ ընտրեց, տարավ, ես չեմ հիշում Մամիկոն ջան, փաստը, բայց իհարկե… Ոչ միշտ, այսինքն… Չէ, երբեմն մեզ թվում է, որ մենք ընտրեցինք, չէ… Ուրեմն, շատ կարևոր խնդիրներ բարձրացվեց Մամիկոնի կողմից, և շատ հետաքրքիր մի բան ասեց, այնտեղ նուրբ ասեց ու անցավ, երբ ամեն մարդը պետք է զգա իր թերությունը, շատ կարևոր է, այսինքն դա կարծես ինքնախոստովանության տարբերակ է, դա ինքնազոհողության տարբերակ է, դես ես այս հարցում տկար եմ, փոխմբռնում անենք, դու ինձ նեցուկ եղիր, ես էլ այսինքն ես բան, այսպես ու հանկարծ ես նույն, որ սերը ավելի բոցավառվում է, ավելի այն սիրո մասին, որ խոսվեց, սերը երբեք չի նախանձում, սերը չի ուրախանում չար բաների վրա, այսինքն կորնթացինեն ու վաց առաջին թղթի 13-րդ գլուխը, որ կոչվում է սիրո օրհներգ, այսինքն աստվածային սիրո, և ինչպես ընկալենք սերը, կարծես գալիս է առաջի պլան, և քո կյանքում դու զգում ես, որ այն իրականություն է, և ոչ թե աստվածաշնչումը, զուտ տողեր, ինչպես Պողոս Առաքյալն էր ասում, որ գիրը փաստորեն մահացնում է, այսինքն կյանք չկա գրի մեջ, բայց երանի նրան, ով կյանքը դարձնի այդ գիրը, և երիտասարդների համար փոխմբռնման, այ շնորհակալ եմ, այո, մեծերի խորհուրդը չմերժելու, բայց և իրեն կշռադատելու, իրենց պրիզմայով անցկացնելու և նոր կյանք բերելու խնդիրը կա։ Այսօրվա մեր սերունդը, ես ուղղակի հիացած եմ մեր սերունդով, որտև կան շատ լավերը, բայց և կան ընկածները, բայց այդ շատ լավերը շատ ավելի լավ են, քան իմ սերունդը։ Եվ դրա համար շատ եմ հավանում և ուղղակի ողջունում եմ և ասում եմ համարձակ քայլեք միասին, և պետք է որ հայազգը աջ ունենա, եթե մենք ունենանք դեմոգրաֆիական իրոք աջ լուրջ ու լավ սերունդ, մենք կարող ենք խնդիրներ դնել աշխարի առաջ արդեն մասից այն կողմ էլ խնդիրներ կարող ենք լուծել։ Ես կարծում եմ, որ ընտանիքը այդքան սուրբ է իմ համար, որովհետև նաև համազգային և տիեզերական խորհուրդներ ունի։ Չպարտադրենք երեխաներին, և Իրինա, ես կուզենայի հասկանալ, երիտասարդները ամուսնանում են, և այսօր Հայաստանում շատ ընդունված է, որ նորապսակները ապրում են ավակ սերնդի տղայի ծնողների հետ։ Համատեղ կյանքի դրական և բացասական կողմերը և ձեր կարծիքով, արդյոք ճիշտ է, որ երկու սերունդ միասին են ապրում։
Nu, ինչպես յուրաքանչյուր երևույթ իր դրական ու բացասական կողմերն ունի, ես ճիշտն ասած հիմա ավելի շատ տեսնում եմ տենդենց առանձին ապրելու, քան միասին, եւ ավելի շատ այդ միտումը կա աղջիկների մոտ էլ շատ կա այդ միտումը առանձնանալու, որովհետեւ երիտասարդները ուզում են ինքնուրույն սկսեն իրենց կյանքը, ուզում են իրենց կենցաղը ինքնուրույն սկսեն, ուզում են իրենց ճանաչեն որպես կին եւ ամուսին, այդ դերերը ճանաչեն, որովհետեւ ընտանիքը մի քանի գործառույթ ունի եւ դա կարեւոր որ դերեր են։ Ուղղակի այստեղ էլի ամեն ինչ մենք խոսում ենք ընտրությունից, ես ուզում եի ասել, որ ես շատ զույգերի հետ երբ որ աշխատում եմ, որոնք խնդիրներ են ունենում, նախ եւ առաջ ես հասկանում եմ, որ իրենք իրենց չեն ճանաչում։ Իրենք ընտրում են զույգին ինչ որ սպասելիքներից ելնելով, ծնողների սպասելիքները դա կլինի, ինչ որ հասարակության արժեքային սպասելիքները կլինի, լավ տղա է, որտեղ մեքենա ունի, հեռախոս ունի եւ այ եւ։ Այսինքն 21-րդ դարը ինքնաճանաչումն է շատ պակասում եւ մի բան էլ է շատ պակասում։ Չգիտես ինչի երիտասարդները սպասում են, որ իրենց պետք է տան։ Իսկ դա այդպես չէ, սիրո մեջ տալուն չենք սպասում, ստանալուն չենք սպասում, պետք է նաեւ տալ, կարողանալ տալ։ Եվ այդ ինքնաճանաչումը, կարողանալ, ոնց որ Տեր Հայրը ասեց, զոհաբերությունը երբեմն ինչ որտեղ ես իմ եսը մեկ երբեմն էլ մի կողմ դնելը, որը այդ հարմարման գործընթացն է ապահովելու հետագա, այդ ամենը եւ դրական եւ բացասական կողմերով կարող է դրսևորվի միասին ապրելու մեջ։ Բնականաբար միասին ապրելու ժամանակ շատ կենցաղային հարցեր կարող են շատ ավելի հեշտ լուծվել։ Նոր ընտանիք է, նոր ստեղծվող ընտանիք է, որին երբեմն ուղղություն է պետք, օգնություն է պետք եւ իմաստուն ծնողները կարող են օգտակար լինել։ Շատ հաճախ նաեւ հասարակական, սոցիալական պայմաններից դրտված են միասին ապրում եւ այստեղ էլ կարող են օգտակար լինել ծնողները։ Բայց իհարկե այստեղ համաձայն լինելով մամիկոնի հետ, ծնողներն էլ պետք է բավականին ինքնաճանաչման այս մակարդակը բարձր լինի, որ իրենց դիրքորոշումները չպարտադրեն երիտասարդ զույգին եւ երիտասարդ զույգը իրեն չզգա որպես ինչ-որ, այո, ինքը պիտի իրան զգա առանձին մի մասնիկ։ Գիտեք, ես կարծում եմ, այստեղ ես ինքս թող ներեն ինձ դարձյալ մեր ծնողները, ես շատ կտրուկ կլինեմ եւ կասեմ, որ ես միանշանակ դեմ եմ 21-րդ դարում այս հասարակության պարագայում, այս ազատ մտածող կանանց պարագայում եւ այս մեծամասամբ անօգնական եւ ոչինչ չկարողացող տղաների պարագայում ես կտրուկ դեմ եմ, որ ապրեն երեխաները իրենց ծնողների հետ ամուսնանալուց հետո։ Եվ դրա հիմնական պատճառը լինում են առաջինը ծնողները, հետո տղաները, որոնք առանց իրենց ծնողների, առանց իրենց մայրիկների, առանց իրենց սիրելի ծվաձեղի չեն կարողանում ապրել, սրա մեջ եկեք ավելի շատ բան պատկերացնենք, եւ դրանով փչացնում են այդ ընտանիքը, որը որ կարող է շատ ավելի ուրիշ կերպ ձևավորվել։ Ուղղակի ուզում եմ ասեմ, ստեղ այլ կողմ էլ կա, ձեր նկարագրած երընդին երբեմն պետքա նաև ուղղորդել, որովհետև առաջին իսկ դժվարության դեպքում առանձին ապրելով իրենք որոշում են, որ կարելի է ամուսնալուծվել եւ եւ երբեմն պետք է նաև ուղղորդել եւ միասնական ընտանիքը օգնում այդ դրա համար ասում որ ամուսնանալուց առաջ մի քիչ ավելի երկար պետք է մտածել եւ հույսը չդնել, որ պապան կպահի մեր ընտանիքը, մաման կպահի մեր երեխային, մենք էլ դե մեր համար կշարունակենք գնալ ակումբներով կամ ընկերների հետ զբոսնելով կամ ժամանց անցկացնելով։ Ես կուզենայի նշել, անշուշտ ավակ սերնդի դերակատարությունը մեր կյանքում շատ կարևոր է, պետք է հաշվի առնել նրանց փորձառությունը, ու նաև ես կխնդրեի Տեր Շահեն մեջ բերեր աստվածաշնչային հատված, որտեղ հենց հաստատվում է մամիկոնի պնդումը, թե երիտասարդները պետք է առանձին ապրեն։ Երբ որ օրհնում էր Աստված Ադամին ու Եվային եւ ասում էր, որ տղամարդը պիտի թողնի իր ծնողների գնա իր կնոջ հետ, միջերոց հաճախ սխալ թարգմանություններ կան գրված է կնոջ հետևից, եւ այդ կինը հասկանում է, թե տղամարդուն պիտի տանի իր հետևից, եւ այդտեղ շատ դաժան բաներ են տեղում, այսինքն տղամարդու ստրկացման շրջանն է սկսվում եւ կնոջ վերաճման, որը դեմ է եւ աստվածաշնչին եւ հոգեվոր առումով եւ նաեւ ասենք աստուային պատվիրանին, թե կինը պիտի ենթարկվի իր տղամարդուն եւ այլն, այսինքն շատ կատեգորիաներ քանդվում են եւ չեմ կարծում, որ այդ կինն էլ իրան երջանիկ կզգա որպես ասենք բռնակալ, չեմ կարծում, բայց ուրեմն այնուամենայնիվ պիտի գնա իր կնոջ հետ, որովհետեւ իրապես այդ փոքրիկ բջիջը ընտանիքը ինքը տիեզերքի հիմքն է, ինքը մեր պետության ամրացման հիմքն է, ինչպես Մուրացյանն է ասում, ամուր ընտանիք, ամուր պետություն։ Եվ հիմա այս պարագաներում, երբ մենք շրջապատված ենք ամենատարբեր
Եվ կրոնական, եւ մտածական, եւ չգիտեմ սոցիալական, հազար ու մի պրոբլեմներով որ տեսնում ենք սահմաններից դուրս եւ ներս, մենք պետք է գիտակցենք թե ինչքան կարեւոր երևույթ է այդ սրբությունը պահելու եւ նաեւ փոխանցելու մնացած սերունդներին, որովհետեւ եթե մենք միայն մեր համար պատասխանատու լինեինք, ամեն սերունդ էր կարծես ինձանից հետո ջրհեղ Եվ ոչինչ չէր լինի, այսինքն կյանքը չէր գնա առաջ, այսինքն ասո ստեղծագործությունը կկանգներ եւ այդտեղ կհաղթեր միայն չարը, այսինքն սատանան, բայց մենք Քրիստոսի ժառանգորդները լինելով հետեւելու ենք կյանքի, սիրո եւ հարատեւման, որ Հավիտյանս Հավիտենի ծորնյա լինի բոլոր ընտանիքները։ Առաջարկում եմ դիտել մեր թղթակից Նոեմի Անդրեասյանի պատրաստած հարցախույզը, այնուհետեւ կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք քննարկումը։ Մայիսին հարսանիքն էր ամուսնություններ չեն լինում։ Դե սնահավատության պատճառով երևի, ինձ էլ են ես հարցը տվել, չգիտեմ։ Ինձ կարծիքով կապ չունի, մարդիկ 0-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 
նա, թե որ ամսին է։ Նա ասում են դժվար ամիսա, ծանր ամիսա, ինչ որ մայիսի ամսվա հարսանիքներ դժբախտություններ է պատճառել ոմանց, դրա համար չեն անում։ Ես չեմ հավատում դրան, որ դա ինչ որ ազդեցություն ունի մայիսը։ Ասում են չէ մայիս, մայիս, բայց ես կարծում եմ, որ այդքան էլ կապ չունի։ Երևի սնահավատություն է ուղղակի։ Այլ կերպ չեմ կարող մեկնաբանել։ Հավատացյալ մարդու համար քրիստոնյա նշանակություն ունի, թե երբ կլինի հարսանիքները։ Ասում են, որ մայիս-վայիս ինչ-որ այդքան հաջող ավարտ չի ունենում։ Ինչքան գիտեմ, որ ասում են, այդ ամիսներին դժբախտանում են, դրա համար չեն անում, ընդհանրապես ապրիլի վերջին, որ անում են, որ մայիսին չանեն, էլ ես այդքան գիտեմ։ Ռուսն ասել է, «Մայի ժենիրսե, բուդես սյուժիզ մայիսը»։ Իմ քրոջս աղջիկ ամուսնացել է շատ երջանիկա, մայիսի 24-ին նույնիսկ։ Ճիշտ ասած, այդպիսի գաղափար երբևէ չի եղել հայոց իրականության մեջ, այսինքն այն կարծում եմ, որ Ռուսաստանից այդքան խոպան գնացին, այդքան չգիտեմ փորձառություն բան, Ռուսաստանից բերված ինչ-որ սովորություն է, եւ Ռուսաստանը հիմնականում շատ է կապված գուշակությունների, այդպես բանը դամավորների բաների մեջ, եւ կարծում եմ, որ այդ սովորությունն է, որ փոխանցվեց մեզ։ Իրապես, օրինակ, ես նայում եմ, մենք ունենք առարկայական, իսկական փորձառություն այս կյանքում, մեր Էլզա Մանուկյանը ամուսնացել է մայիսին, բրավո Էլզա։ Ինչպես եք զգում, լավ եք ձեր ընտանիքը, ամեն ինչ կարգին է։ Դեռ 5 տարի առաջ մենք որոշեցինք այդ սնահավատություններին դեմ գնալ եւ հենց մայիսին ամուսնացանք։ Տրթադը լավ է, իրան երեխաները լավ են, արդավանցը շատ լավ է, հաշալի է, շատ լավ։ Անդրադառնանք նորից մեր թեմային, շատերը չեն տարբերում սերը սիրահարվածությունից, շատ երիտասարդ, շատ երիտասարդներ, օգնեք տարբերել սերը սիրահարվածությունից։ Սպասեք 10 օր, իրեն սերը կմնա, սիրահարվածությունը կանցնի կծնի։ Երբեմն քիչ ավելա տեղում սիրահարվածությունը, ուղղակի ես միշտ տարբերող որպես այսպես տար դա ճանաչումն է, որքանով դիմացին ճանաչում, որքանով ինքն իրեն ճանաչում։ Սիրահարված կարելի է լինել ցանկացած մարդու, բայց սիրել շատ դժվար է ցանկացած մարդու, որովհետև երբ որ սկսում են իրականում ճանաչել, այդ սիրահարվածությունը նվազում է, երբեմն սեր տեղը չի գալիս։ Ինչպես խուսափել կենցաղային լճացումից ընտանեկան հարաբերություններում, որպեսզի կենցաղը չազդի սիրո վրա։ Կենցաղը չի կարող չազդել, ուղղակի էլի պետք է գիտակցությունը շատ բարձր մակարդակի լինի, պետք է մարդիկ այդ միայն ես էլի կտրուկ եմ ասում, տեսեք, շատերը ասում են, որ պետք է սիրելով ամուսնանալ, ես ասում եմ ոչ միայն սիրելով պետք է ամուսնանալ, ես չեմ ասում, որ սեր չպետք է լինի, որտև սեր, եթե չեղավ, չի լինի ընտանիք, բացառվում է, կարող է լինել շահ միայն, կարող են մարդիկ հաշվել ամուսնանալ, բայց դա իրենք էլ գիտեն, որ դա սուտ է, եթե ընտանիքում կա սեր, դա արդեն կարելի է համարել ընտանիք, բայց այդ ընտանիքում չի կարող չլինել այդ գիտակցությունը, թե ում հետ ես դու ամուսնանում, ով է այդ մարդը, ինչ ընտանիքից է եկել, ինչ սերունդ է, ինչ գեներ ունի, չգիտեմ, այս ամեն ինչը հաշվի առնելով, շատ կարևոր է այդ գիտակցությունը միշտ ունենալ, որ նաև գալու է կենցաղային խնդրի լուծելու ժամանակը։ Կարևորը խնդիրը լուծելու ցանկություն ունենալ եւ խնդիրը լուծելու ձև գտնելը։ Եթե դու գտնում ես խնդիրը լուծելու ձև, կենցաղային կլինի, զգացմունքային կլինի, գիտակցական, ցանկացած խնդիր,
կարելի է լուծել։ Արդյոք ընտանիքում վեճերի եւ լարվածության արկայությունը սիրո պակասն է։ Մեր գիտության մեջ հայտնի է, որ ընտանիքը մի քանի փուլով է անցնում եւ առաջին տարին դա ճգնաժամային տարի է, հենց կենցաղային խնդիրների այդ լուծման եւ հարմարման ընթացքում, այսինքն երիտասարդները պետք է հասկանան, որ բնականաբար կարող են այսպես տարբեր ընտանիքներից լինել, տարբեր արժեքներ եւ սովորություններ ունենան, որոնք շատ ամրագրված, երկարատև, արմատացած լինեն եւ անպայման չի, որ այդ երկու հայացքների բախումը միանգամից լինի կոնֆլիկտի եւ հետագա արդեն դեստրուկտիվ քայլերի առիթ, իսկ վեճն ու բախումը դա շատ գիտեք, բախումները անհրաժեշտ են։ Ցանկացած հարաբերության մեջ բախում լինում է, կոնֆլիկտ բախում, հա, ասում ենք, որովհետեւ դա ուղղակի հայացքների բախում է լինում, եւ եթե մարդիկ տրամադրված են լուծելու, ոնց որ մամիկոններ ասում, անպայման կգտնեն այդ կոմպրոմիսային ելքերը եւ կգտնեն ճիշտ որոշում, որովհետեւ երկու տարբեր արժեքներ կրող մարդիկ իրար են միանում, բնականաբար ինչ որ փուլում այդ արժեքները իրար հետ պետք է բախվեն։ Իսկ մյուսը, որ իհարկե նաև կոնֆլիկտները կարող են լինել եւ սիրո պակասից, եւ իրար չհասկանալուց, եւ չուզենալ հասկանալուց, եւ ինչ որ մեկի շատ կարծրացած դիրքորոշումներից, որ չի կարողանում դիմացինին ընդունի, ուզում է իր ձևով փոխել, մյուսին ոչ ճկունությունից, շատ տարբեր կարող են պատճառները լինել կոնֆլիկտների։ Ինչու՞ է կարևորը չվախենալն է, հատկապես այդ երիտասարդների մեջ իրար հանդեպ որևէ վախի զգացողություն չպետք է լինի, եւ շատ անգամ այդ ձեր ասած այդ վախենալուց փորձում են չհամակերպվել, չկոտրվելու խնդիր կա, չծալվելու, իր ասածը չանելու, որովհետեւ վախենում են, որ չլինի, թե այսպես շարունակվի ամբողջ կյանքում։ Այդ անվստահությունը եւ վախը կարող են քանդել եւ այդպես է լարված պահել, չէ՞, որ մի բանը, երբ որ շատ լարված է մնում, մի օր կկոտրվի։ Այդ լարվածությունը թույլատնելու հազար մի ձև կա, կարելի է անընդհատ զրուցելով եւ խոսելով այդ մասին։ Կոնֆլիկտ վարելու մշակույթ էլ կա, անպայման չի կոնֆլիկտ, մենք երբեմն հասկանում ենք միանգամից վիրավորել, իր ասած ասել եւ վերջացնել, այստեղ էլ է պետք մի քիչ ճիշտ մոտենալ եւ ճիշտ քայլեր, այսինքն լսել դիմացինին, ընդունել, վերանայել, վերագնահատել սեփական արժեքները, նայել։ Գիտեք, կան գրականություն, կա այսօր այս տեխնիկայի դարաշրջանում, այսօր ամեն ինչ կարելի է, ցանկացած հարցի շուրջ կարելի է ինտերնետում գտնել մի միլիոն պատասխան եւ կարելի է, եթե մարդ տրամադրված է դրա, եթե ցանկություն եք խնդիրը լուծելու, հաստատ ձև կգտնեք, ու այսօրվա երիտասարդները մեզնից ավելի արդեն ճկուն են, ցանկացած բան կարող են շատ արագ գտնել եւ ներս անել։ Առաջարկում եմ դիտել մեր մշտական քահանա AMH-ը, որի ընթացքում Տեր Եսայի քահանա Արթենյանը պատասխանում է մեր նամակագիրներին հուզող հարցերին։ Խնդրեմ։ Ողջույն ձեզ։ Սիրելի հեռուստադիտողներ, շարունակում ենք պատասխանել ձեր հարցերին, որ ուղղել եք Արարատյան հայրապետական թեմի քահանա.am կայքին, եւ այսօրվա ընտրված հարցերը այսպիսին են։ Առաջինը, ինչու տղամարդիկ եկեղեցում գլխապած են իսկ կանայք գլխաշորով։ Սա մի պատգամ է, որը մեզ գալիս է Ավետարանից, իդեմս Պողոս Առաքյալի, ով հրահանգում է, որ տղամարդիկ գլխաբաց պիտի լինեն, որովհետև տղամարդու գլուխը Քրիստոս է, եւ եթե տղամարդը ծածկում է իր գլուխը, անարգում է Քրիստոսին։ Իսկ կանայք գլխաշորը, որովհետև կնոջ գլուխը տղամարդն է, եւ երբ որ կինը մտնում է եկեղեցի, իբրև Արարած իր Տերը Աստված է, եւ գլխաշորը իր գլուխը ծածկելով կինը նաեւ այս խոստովանությունն է մի տեսակ կատարում, որ իրականում իր Տերը, իր գլուխը, իր Տերը Աստված է։ Քրիստոնեությունը, որքան որ ինքը ենթադրում է ազատություն, այնքան ավելի նաեւ քրիստոնեությունը ենթադրում է հստակ դիսցիպլին, կանոն, որին մենք պիտի հետևենք, որտեղ այդ դիսցիպլինի մեջ մենք սովորում ենք։ Ինչու չի կարելի եկեղեցում նստելիս ոտքը ոտքին գցել, եւ ինչու զույգերը չեն կարող եկեղեցում միմյանց ձեռք բռնել։ Ընդհանրապես սա վերաբերում է պարս քաղաքավարության կանոններին։ Իսկ այստեղ ոչ մի եկեղեցական դոգմա չկա կամ հոգևոր այսպես լուրջ խնդիր չկա։ Պարզապես սա պարս քաղաքականության, քաղաքավարության կանոններ են, որոնց կարծում եմ յուրաքանչյուր մի քաղաքակերտ եւ բարեպաշտ հավատացյալ պարտավոր է հետեւելու, որը ոչ թե պիտի թելադրվի այդ մարդուն դրսից, այլ դա իր ներքին
հոգեվիճակի արդյունք պիտի լինի եւ իր հավատքի դրսեւորումը պիտի լինի։ Հետեւաբար սա պարզապես հարգանքի ժեստ է, մոտեցում է, հնարավորինս եկեղեցում ավելի առաքինի կեցվածք ունենալու, ավելի զգոն եւ ավելի մի տեսակ ավելի հոգևոր առումով ավելի ձիգ լինելու, որովհետեւ մենք կանգնում ենք Աստծո առաջ, ու այս առումով մենք բնականաբար պետք է հետևենք մեր ոչ միայն մտքին, բարերին, որ մենք որպես աղոտք մատուցում ենք ասում, այլ նաև մեր առհասարակ կեցվածքին, չէ՞ որ մեր նաև կեցվածքը մեր ներքին հոգևոր պատրաստվածության, մեր ներքին հավատքի արտահայտությունը կարող է լինել։ Իսկ ձեռքերը բռնելու պարագային ուղղակի կարելի է կողքինի ընկերոջդ կամ չգիտեմ սիրելիիդ կամ երեխայի ձեռքը բռնել, եսը ոչ մի սարսափելի բան չկա։ Ուրիշ բան է, երբ որ մենք շատ հաճախ տեսնում ենք եկեղեցում սիրահարված մարդկանց, զույգերի ոտքը ոտքին գցած, իրար կողքն նստած, կիսագրկա խառնված, բնականաբար սա վայել չէ, եւ ես միշտ բնականաբար այս մարդկանց հորդորում եմ, որ ավելի պարկեշտ կեցվածք ունենան, եթե ուզում են անպայման ոտքը ոտքին գցել եւ ձեր ձեռքի բռնել, կարող են դա անել այգում կամ որևէ մեկ ուրիշ տեղ, իսկ եկեղեցին մենք գալիս ենք Աստծո հետ հանդիպման, ոչ թե դրա համար։ Պարտադիր է եկեղեցու դուրս գալ դեմքով դեպի խորանը։ Անկեղծ ասած, ես մի քիչ չեմ սիրում պարտադիր բառը, եթե մենք հանկարծ ստացվի այնպես, որ մտքերով ընկած կամ որևէ տարբեր պատճառով մոռացել ենք, որ պիտի շրջվենք դեմքով դեպի խորան և պես եկեղեցուց դուրս գանք, պետք չի սրանից ողբերգություն սարքել, սա կրկին բարեպաշտական մեր սովորություններից մեկն է, որը չանելու դեպքում հանկարծ մենք դժոխք չենք ընկնի միանգամից կամ որևէ ողբերգություն մեր կյանքում դրանից կամ Աստված մեզ դրա համար չի պատճի։ Պարզապես սա նույնպես մեր ներքին հավատքի և հարգանքի դրսևորումն է խորանի, առհասարակ եկեղեցու և բնականաբար Աստծո նկատմամբ։ Խաչակնկվելի սկզում ձեռքը դեպի աջ, հետո ձախ պետք է տանել, թե հակառակը, որն է ճիշտ։ Սա էլ մեր ավանդույթի և սովորույթի մեջ ամրագրված մի օրինակներից է, որը նույնպես մեր փրկության հետ կապված այդպես էական դերակատարություն չունի։ Կարևորը խաչակնկվելիս աջ և ձախը չէ, կարևորը հավատքն է և անկեղծությունն է և աղոտքն է, որը ուղեկցվում է խաչակնկմամբ։ Հետևաբար, այստեղ պետք է խոսենք կամ ընդգծենք այն հանգամանքը, որ մեզ հայերիս համար ավելի ընդունված է ձախից աջ խաչակնկվելու։ Ուղղափառներ անում են հակառակը, աջի ձախ, և սխալ է ասել, թե մենք ավելի ճիշտ ենք ելնք, ավելի սխալ։ Սա մեր ավանդույթն է, նա իրենց ավանդույթն է։ Հետևաբար, այս իմաստով այդպես ավելի սխալ է մտածել, թե այս երկու խաչակնկման կերպերից ո՞րն է ճիշտ կամ որը սխալ, կամ ասել, եթե դու այսպես ես խաչակում, ուրեմն դա սխալ է, դու չարից ես կամ նման որևէ մեղադրանք ներկայացնել մարդուն, իհարկե սա քրիստոնեական մոտեցում չէ և քրիստոնեական պատկերացումի շատ հեռու մի իրողություն է։ Այսօր այս հաղորդման ընթացքին առանձնացված և ընտրված հարցերը այսքանն էին, և եթե ունեք հարցեր, որ կուզեք ստանալ դրանց պատասխանները, կարող եք գրել մեզ Արարատյան Հայրապետական թեմի kahana.am կայքին։ Մամիկոն, երեխաների հետ կապված ձեր տեսակետը, ընտանիքում երեխաներ։ Ձեզ հետ համաձայն եմ, բայց այդ երեխան գալիս է լրացնելու լիարժեք ընտանիքը, ավելի լիարժեք դարձնելու, ինձ թվում է, ու եթե այդ ընտանիքը ամուր չի ու շատ անգամ շատ սխալ քայլերի են դիմում երիտասարդները, ասում են, եթե ընտանիքում պրոբլեմ կա, երեխա ունենալը գուցե կփրկի, ես կտրականապես դրան դեմ եմ, երեխա պետք է ծնվի ներդաշնակ ընտանիքում, գոնե խնդիրների մեծ մասը հասկացված, լուծված, իրար ճանաչած երիտասարդների կյանքում։ Ես ամենամեծ խորհուրդն ու խնդրանքը, որ կունենամ մեր երիտասարդներին, առհասարակ բոլորին, չշտապել հատկապես երեխայի հարցում։ Եթե նույնիսկ ամուսնանալու պարագայում էլ չեք դիմանում, էլ առանց իրար չեք կարողանում ապրել, չնայած դա էլ հարաբերական է, ապա գոնե երեխայի հարցում պետք է գոնե մի տարի, եթե ոչ երկու, ապրել այդ դժվար ճանապարհն անցնել, ձեր ասած այդ կրիզիսային մեկ տարին գոնե անցնել, որովհետև այդ տարիքում
եւ այդ շրջանում ունենալ երեխա, երեխան եւ տղամարդու համար է շատ լուրջ ստրես, վստահեցնում եմ։ Կնոջ համար դե ամբողջ աշխարհը գիտի, թե այդ հղիության շրջանը ինչ լուրջ շրջան է, տղամարդիկ երիտասարդները պատրաստ չեն իրենց կանանց կողքին լինել, երբեմն մոռանում են, չեն գիտակցում, չեն հասկանում դրա լրջությունը։ Դրա համար գուցե մի տարի կամ մի քիչ ավել պետք է նախ վայելեն այդ ամուսնական կյանքը, որտեղ շատ անգամ ամուսնանում են, երկու ամսից արդեն հղի են, այսինքն մի 3-4 ամսից վերջ։ Նախ վերջացավ այդ երիտասարդների ընտանեկան կյանքը և իրենց սովորական կենցաղը։ Հետո սկսվեց մի լրիվ ուրիշ խառնաշփոթ իրավիճակ, որից այդպես էլ մարդիկ դուրս չեն գալիս։ Կանայք շարունակում են երեխա բերել ամեն 1.5-2 տարին մեկ, ու չեն էլ հասկանում։ Հետո դառնում են մի 40-50 տարեկան ու սկսում են անիծել այդ տղամարդուն, այդ ազգը, այդ սերունդը, որ իրենց այդպես դժբախտացրին, ու այդ վատ դրամատրությամբ շարունակում են լցնել իրենց ընտանիքն ու իրենց այդ սերունդը։ Ես համաձայն եմ այն տեսակետին, որ երջանիկ են այն երեխաները, ում ծնողներ իրար սիրում են և իրար հանդեպ ջերմ են և երջանիկ են որպես ամուսիններ։ Իրականում երեխան չի գալու խնդիրները լուծի ծնողների, երեխան չի գալու իրենց կոնֆլիկտները լուծի, ուղղակի երեխան շատ հարստացնում է ընտանիքը և այո, լիարժեք ընտանիք, երևի թե ամբողջական այսպես ընտանիք լինում է երեխայի առկայության դեպքում։ Մի քիչ սպասելու, չշտապելու հետ, մամիկոնի հետ և համաձայն եմ և ոչ, որովհետև կարծում եմ, երբեմն շատ գիտակցաբար պլանավորած մոտեցումն էլ իր բացասական ազդեցությունն է ունենում երիտասարդների, որոնք արդեն իսկ խուսափում են ցանկացած պատասխանատվություն իրենց վրա վերցնելուց և երեխան համարում են այնքան մեծ պատասխանատվություն, որ ամբողջությամբ խուսափում են այդ դերից, ուղղակի իրականում էլի պիտի վերադառնանք դեպի ամուսիններ, որքան ավելի սիրով և ամուր է ամուսնական զույգը, այնքան ավելի երջանիկ են լինում այդ ընտանիքը արդեն երեխաների հետ միասին։ Տեր հայր, դուք 5 երեխաների հայր եք ու նաև պապիկ։ Երջանիկ հայր։ Շատ հետաքրքիր դեպք հիշեցի, Երուսաղեմ ուխտագնացյան էին գնում և մեզ հետ կար զույգ, որոնք ամուսնացած էին մոտ 10 տարի և երեխա չունեին։ Եվ այնտեղ սրբոց հրեշտակապետած վանքում, Սուրբ Հակոբ միաբանության, Սրբոց Հակոբյանց միաբանության ներսում է այդ, որը նախկինում եղել է կուսանոց։ Ուրեմն այնտեղ Բաքում կա մի 3000 տարվա ծառ, որը ձիթենի է, և ըստ նկարագրության այդտեղ Հիսուսին մի պահ կապել են, և այդտեղ թափվել է իր արյունը, և այդ ձիթենին այդ արյունով սնված է, և իր պտուղները ձիթենու ունեն հրաշագործ հատկություններ։ Ես բախտ ունեցել եմ փորձելու այդ ձիթենու։ Իրապես, ահա։ Ես և այդ զույգը, որը այդ ձիթենին տարան, տարին չլրացած ունեցան ծագուկ, որին ես մկրտել եմ, որը ուղակի հրաշալի ընտանիք է, և շնորհակալ եմ ձեր այն խոսքի համար, որ այո, երեխան դա կատարելությունն է։ Կարծես եկեղեցին կառուցում ես, անպայման խաչը պիտի դնես, էլի գագաթին, օծված խաչը, որ ինքը երկնային ամբողջ տեզերական այդ զորությունները բերի այդ տաճարից ներս։ Ես համաձայն եմ։ Դա հենց կառուցած եկեղեցու գլխին խաչ չարժի դնել, էլի։ Չնայած եկեղեցին կառուցումը խաչանման, ինչպես այս սեղանն է, Մամիկոն ջան։ Ուզում եմ ասել, որ իրոք չպետք է վախենալ, համաձայն եմ, որ այդ վախը, այդ երկյուղը, անընդհատ, այսինքն զգուշացումները պետք է ուղղակի մի քիչ վստահել Աստծուն, երբ կանգնում են տիրոջ առաջ, և այնտեղ ծնողներն են, այնտեղ կնքահայրն են, տիկնոջ հետ, այնտեղ, այսինքն իրենց բարեկամներն են, և երիտասարդները երկու խոսք են ասում, Տեր եմ, հնազանդ եմ։ Այդ Տեր եմ չի նշանակում բռնակալ, Տեր եմ այն առումով, որ քո կողքին կլինեմ, քո դժվարությունների պահին, հնազանդ եմ չի նշանակում, ես քո ստրուկն եմ, այլ հնազանդ եմ, որովհետև դու հաճախ դրսում կնես իմ ամուսին, ես հնազանդ եմ, որ կպահեմ իմ ծակուկներին, կկերակրեմ, տակ կպահեմ, դու վստահ եղիր, դու միայն թե գնա քո, այսինքն այս ընտանիքը նման մտածողության, աշխարի որ ծայրում էլ որ լինեն, պիտի ծաղկի, բարգավաճի Աստծո օրհնությամբ, այսինքն եթե մենք Աստծո տիրույթի մեջ ենք, մենք անսասան ենք։ Տեր հայր, ձեր խորհուրդը նորապսակներին։ Լինել խիզախ, համարձակ, գիտակից, հավատացյալ, Սուրբ գիրք ընթերցող, մեկ է մյուսին հասկացող, միշտ սեպական թերությունը նկատող և ոչ թե դիմացինի մեջ որոնելու պատճառը այսինչ բանի, այդ ժամանակ
ընտանիքը կկայանա հաստատ։ Վերջին տարիներին փորձում եմ առաջնորդվել այն փղելացի մտքով, որ ասում է, եթե չես կարողանում աշխարհը փոխել, փորձիր ինքդ քեզ փոխել այդ աշխարհի մեջ։ Սա վերաբերվում է նաև, կարծում եմ, սպարագայում ընտանիքին, որ պետք է նախ ինքդ քեզ հասկանաս, քո թերությունը, ինչպես մենք սրա մասին խոսեցինք, մինչև մենք մեր թերությունը չգիտակցենք և չխոստովանենք, էլ հնարավորություն և իրավունք չեն ունենա դիմացինին մատնանշել իր թերությունները։ Եվ եթե այս երկխոսությունը կայանում է, միայն պետք է չվախենալ, միայն պետք է չվախենալ ու առաջ շարժվել։ Եվ ամեն ինչ կստացվի։ Տեր Հայրը այնքան ամփոփ ասաց, երևի իմ խորհուրդը կլիներ այն, որ այդ տերեմ եւ հնազանդեմ այդ երկու գաղափարի լիարժեք գիտակցումը լինի եւ դրանով իսկ առաջնորդվելով ընտանիքը ամուր պահեն։ Ոչ այնպես, ինչպես շատ հաճախ հասկացվում է եւ այսպես ձեր են առնում եւ քմծիծաղով են վերաբերվում, այ հենց այնպես, ինչպես Տեր Հայրը բացատրեց։ Շնորհակալ եմ սպառիչ պատասխանների համար։ Իսկ մեր հաղորդումների տեսագրությունները կարող եք դիտել ինտերնետում այցելելով Արարատյան Հայրապետական թեմի Քահանա AM ինտերնետային կայքը, հեռուստահաղորդումներ բաժինը։ Մենք կհանդիպենք մյուս կիրակի նույն ժամին։ Ցտեսություն։